Հայոց բանակի կազմավորման 23-րդ տարեդարձի արդիվ Գավառի Հենրիկ Թարելյանի անվան երաժշտական դպրոցում կազմակերպվել էր միջոցառում։ Միջոցառմանը հրավիրված էին Գավառում տեղակայված զորամասի զինվորականներ, ազատամարտիկներ, ազատամարտիկների և զինվորների հարազատներ, Գավառի տարածքային զինկոմիսարիատի և քաղաքապետարանի աշխատակիցներ։ Նրանց իրենց գեղեցիկ ու հայրենասիրական երգերը ողջունեցին դպրոցի սաները։ Մենք հայերս երկար ենք երազել պետություն և այն պաշտպանող ունենալու մասին։ Այսօր այն իրականությունը։ 1992 թվականի հունվարի 28-ին Հայաստանի Հանրապետությունը ընդունեց պատմական որոշում՝ ազդարարելով հայկական բանակի ստեղծումը։ Ողջ միջոցառման ընթացքում դահլիճում թևածեց հայրենիքի, հայրենասիրության և հայոց բանակի անառիկ ոգին կերտող տրամադրությունը։ Հայոց բանակը արդեն 23 տարեկան է։ Ես իսկ ցանկանում եմ, որ հայ զինվորը ծառայի խաղաղ երկրքի տակ, Հայաստանը լինի խաղաղ։ Մենք այնպես պետք է մեր երեխաներին դաստիարակենք, որ պատրաստ լինեն ամեն քաջագործության։
Շնորհավորում եմ ներկա գտնվող բոլոր զինվորականներին, բոլոր ազատամարտիկների ծնողներին, զինվորների մայրերին, ձեզ առողջություն և երջանկություն։